հիմա հյուրընկալել եմ Արմինե Արաքելյանին, ով մարդու իրավունքների եւ ժողովրդավարության ինստիտուտի հիմնադիրն է։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ եկաք եւ շնորհավորում եմ ձեր անկախության տոնը։ Նմանապես։ Մենք այսօր շատ անգամներ ենք շնորհավորել իրեն մեկս մյուսի անկախության տոնի կապակցությամբ, բայց կարծես տոնական տրամադրություն երկրում այդքան էլ չի նկատվում։ Իհարկե, մեր եթեում շուտով տոնական համերգ է մեկնարկելու, բայց ինչ է կարծում, ինչու այս տոնը ավելի ցածր է դասվում, քան նույն օրինակ նոր տարին, ինչու սա չի դառնում այսպես համահայաստանյան տոն։ Նախ ես ուզում եմ շնորհավորել ոչ միայն ձեզ, այլ բոլոր մեր ժողովրդին, մանավանդ ազատ եւ գիտակից քաղաքացիներին։ Սա ընկալման հարց է, գիտեք, ես օրինակ եթե իմ օրագիրս նայեմ, իմ կյանքիս տարբեր փուլերում, օրինակ ինչ խորհրդանշական օրեր եմ նշել կյանքիս որ փուլում, բայց դրանից անցած սա ուզում եմ կապել մեր հենց հավաքական պատկերացումներին անկախության եւ պետության վերաբերյալ։ Ինձ թվում է, որ մենք կարողացել ենք իբր ժողովուրդ, իբր հավաքականություն ամրագրել իրավական իմաստով մեր անկախությունը, որը ինքը ինքնիստինքյան ձեռքբերում է, եւ դա մենք պիտի արժևորենք։ Երկու, մենք կարողացել ենք ամրագրել մեր անկախության հռչակագրում, մեր սահմանադրության մեջ բավական առաջադիմական արժեհամակարգ, եւ եթե համեմատեմ 1918-ի մեր պատմության, չէ՞, առաջի հանրապետության հետ, սա այլ հետաքրքիր է։ Բրի ժողովուրդ, մենք ամրագրում ենք առաջադիմական արժեքներ, որ ամեն ժողովուրդներ չի, որ անկախանում են, կարող է կրոնապետություն անեն կամ շատ հետադիմական, սակայն այն, ինչ որ մեզ կասեի խնդիր է, բայց ես ավելի մարտահրավերի իմաստով եմ ուզում ձևակերպել, այդ ամենը կենսագործելն է, այսինքն մենք իբր գաղափար, այսինքն կենցաղում իրականացնելը, ճիշտ եմ հասկանում, բերել կենցաղ չէ, իրական դաշտ բերել, այսինքն պետությունը ինչումն է, կամ որևէ քաղաքական գաղափար, հա, քաղաքական ինստիտուտներով չէ, մենք պետություն ինստիտուտ ենք տեսնում, այդպես է, ինստիտուտ գործոն եւ այլն, սա ամենից առաջ սա գաղափար է, հա, քաղաքական մտքի արգասիքի եւ ստեղծագործության, եւ բոլոր ստեղծագործությունը պիտի իրականացնես։ Հիմա մենք, ինչ որ ինձ թվում է, իբր մարտահրավեր եմ ես ուզում ասել, 24 տարում մեր ավակ սերունդի կամ մեր ժողովրդի մեջ այն առաջադիմական, հա, մտածողության, նրանք որ կարողացել են այս գաղափարները եւ այլն ձևակերպեն եւ շարունակում են, չենք կարողանում կամ չենք դեռ հաջողել դա զանգվածային դարձնել, այսինքն սերունդից սերունդ փոխանցել այդ գաղափարների, այդ արժեքների, այդ արժեհամակարգը։ Սա նորմալ գործընթաց է, որ անկախ, նոր անկախ պետությունը պետք է ճանապարհ անցնի եւ կարողանա կոպիտ ասած ռեալիզացնել այդ անկախությունը, թե մենք ինչ որ պահի բաց ենք թողել հնարավորությունը։ Նորմալ որն է, սա քաղաքական process է, եւ ժամանակը մեկ հատ տվյալներից է, բայց միայն ժամանակը չի ճշտորոշում։ Շատ մարդիկ ասում են, դե լավ, դե 24 տարի է դարերա, որ մենք չենք ունեցել պետություն եւ այլը, ժամանակ է պետք։ Ժամանակը ինքնիստինքյան հարցեր չի լուծելու, կարևորը այնպես այն է, որ այդ ժամանակը, այո, ինքը տվյալ է, չի պիտի ասել, որ չէ, այդպես դուք մեկ անգամից չեք հասունանում, չէ՞, իբր մարդ էլ, նույնն էլ պետությունն է, մեկ անգամից չի ծնվում եւ այդպես հասունանում, բայց կարևորը այդ ժամանակը ինչպես է օգտագործվում։ Ժամանակը դու օգտագործում ես այդ արժեհամակարգը ազատության, հավասարության, հա, սոլիդարության, ինքնիշխանության, այդ ամեն արժեքները վերիմաստավորելու այդ ժամանակահատվածում, հա, թե վերացական բաներ են մնում կամ բաժակաճառերի սահմաններում, որ չի ընկալվում կամ չի կարողանում ձևակերպի մարդկանց, հա, մտածողության մեջ, որպես արտադրվի։ Երբ որ դա չի լինում, մեր հակասությունները հենց այդպես է, դա էի ուզում ասել եւ մտածում եի այսօր խորհրդանշական օրերին, ես ավելի եմ ռեֆլեքսիա անում, որ ինչու մեր պատմության մեջ եղել են այդպես, մենք չենք ունեցել միջնադարյան կամ վերածնունդը, չէ՞, մենք պետականություն չենք ունեցել, մենք չենք ապրել միջնադարյան կրոնապետական, հա, եկեղեցու եւ կրոնների իշխանությունը, հետո լուսավորչականը երբ գալիս ասում է, ոչ,
թագավորը կամ իշխանությունը աստծուցի լեգիտիմացում, այլ ժողովուրդը մարդն է, չէ՞։ Մենք էլ չենք ապրել, հիմա կրկնօրինակել ենք, արտագրել ենք կամ ամրագրել ենք, բայց քանի այդ պրոցեսները մենք չենք ապրել, այդ նորմալ էվոլյուցիան չենք ապրել, ուրեմն մենք ավելի պիտի ճիգթափենք դա անելու։ Եվ մեզանում սա էլի ուզում ասել, որ ունեցել ենք առաջադիմ և ունենք առաջադեմ ուժեր, մտածողություն, ամրագրում ենք, սակայն կա հսկայական ռեակցիոն, դիմակայություն այս արժեքներին, որտեղ մեր կրոնական, ինչպես է եղել, պետություն չենք ունեցել, ունեցել ենք կրոնական իշխանություններ, ազգային իշխանություններ, և քանի սրա նրա լուծի տակ ենք եղել և շարունակում ենք որոշչապով, մենք իշխանություն կամ զորությունը բացատրում ենք ենթարկվելով, հնազանդվելով, այս երկ, մեր համար իշխանություն այն է, որ պիտի տիրես, և գոյատևելու, գոյությունը կաշխալու համար պիտի հնազանդվես, այս կոնսեպտները շատ ամրացած է մեր հավաքական մտածողության մեջ։ Անկախության այն մոդելը, որ մենք հրճակել ենք որպես ժողովրդավարական պետություն, ենթադրում է քաղաքացիական հանրության լայն մասնակցություն պետության գործընթացների։ Դուք գիտեն, որ տարիներ շարունակ հենց նպաստում եք, փորձում եք նպաստել այդ համենայն դեպս զարգացմանը, ու ինչ է կարծում, ինչ հաջողություններ ենք մենք արձանագրել անկախության տարիներին քաղաքացիական հանրության ձևավորման և նրան պետության գործընթացներին մասնակից դարձնելու առումով։ Գիտեք, միայն Հայաստանը չի, արդի պետության ամբողջ հասկացությունը սրանումն է, ինչպես ասեցի, իշխանության կամ ինքնիշխանության աղբյուրը Աստվածը չի, աշխարհիկ պետությունն է, և այն, որ մարդը ինքը լինում է աղբյուրը, ժողովուրդները լինում են իշխանության աղբյուրը, որտեղ մարդը ունի բանականություն, գիտակցություն, և ինքը կարող է տնորինի իր կյանքը, նաև ազգը իբր հավաքականություն։ Սա լոգիկան եմ ուզում բացատրել վերածնունդից հետո, և սա է ժողովրդավարության հիմքը ինչումն է։ Որքան ենք մենք հաջողել այդ գործընթացում։ Ֆորմալ իմաստով հաջողել ենք, ինչպես ասեցի, բավական առաջադիմական սահմանադրություն և հռչակագիր ունենք միջազգային։ Չէ, սա մի արհամարեք, որտեղ ես քանի տարի է աշխատում եմ երիտասարդության հետ, շատ մեծ ձեռքբերում է, դուք մի ասեք, կան երկրներ, հենց այսօր, որ չունեն նույնիսկ ամրագրած, և դեռ պիտի պայքարեն նոր անկախ պետություն ունենան հենց իրավական կարգով, և նոր կարողանան իրանց ֆորմալ իմաստով ամրագրեն, որ իրենք ժողովրդավարական ազատ ինքնիշխան պետություն են։ Ինձ հակառակ ունեն, ունեն կրոնապետություն, չէ, ունեն բռնատիրական կարգեր, ուրեմն մենք այդ պիտի արժևորենք, և այդ օգտագործելով իբր ինստրումենտ, որտեղ դա մեծ հնարավորություն է տալի հսկայական աշխատանքի, դա պիտի տեսնել և աշխատել քաղաքացի կրթելու, ազատ ինքնիշխան գիտակից։ Սա ես տեսնում եմ պետության դերը հիմնականում, այսինքն մեր կրթական համակարգը դպրոցում, համալսարանում, դա պիտի անի։ Սա մի քանի անձերի, անհատների և բանի ձևով չի կարող զանգվածային ազդեցություն, լրատվական միջոցները դա պիտի անեն, քաղաքական գործիչները դա պիտի անեն, ամեն մի բար և… Մենք ուզում ենք գանք նրան, արդյոք մենք հասել ենք կիրառման մեջ հաջողության, թե միայն հրճակել ենք և դեռ դրանով ենք բավարարում։ Ինչի՞, քաղաքացիական հանրության։ Քաղաքացիական հանրության և ընդհանրապես ամենդրության նորմալի։ Մենք հրճակել ենք, ամրագրել ենք, և ինչպես ասեցի, մեր ժողովրդի մեջ կան անհատներ և կորիզներ և խմբեր, որ աշխատում են տարիներ հենց ազատ և գիտակից քաղաքացի ունենալու, և դրա արդյունքը այո կա, միանգամից դու չես կարող ունենալ շատ-շատ զարգացած ինքնիշխան և քաղաքացիական հիմունքերով պետություն, բայց ես այնքանով եմ լավատես և դրական նայում, որ մենք 2007-ից բակերի պայքարներն էր, հետո ունեցել ենք թեղուտը, բնապահպանական, այսինքն մեր ազգային հարստությունները տեր կանգնելու, ունեցել ենք Մաշտոցի պուրակը, որ բավական անկյունադարձային էր, ինչու, որտեղ դա բերեց սահմանադրականության, այսինքն հիմնական քաղաքացիական պայքարի հարցը, որ ես տերն եմ սահմանադրության, և ես եմ իշխանության ձևակերպողը, և ես, եթե դու իբր իշխանություն
չես հարգում իմ իրավունքներս եւ չես պաշտպանում։ Սահմանադրությունը ինձ թույլ է տալի, ես ուղակի կենսագործեմ, ինչպես հիմնեցինք արդարադատության դատարանը եւ այդտեղ ամենը խառնվեցին իրար, որտեւ ասացին, ու սա մի զուգահեռ ինստիտուտ է սկսում եւ ժողովուրդը սկսել է ինքը արդեն իր դատաստանը տեսնել։ Ուզում եմ ասել, բավակ եւ դրանից հետո հայուրը, չէ՞, փակշուկան, հղիները եւ վերջինը հիմա էլեկտրական պայքարը վերուվայրումներ կան, բայց պիտի ասել, որ դիմակայության, դիմադրության, հա, բջիջները մեր մեջ աշխատում են։ Կարևորը նա է, եթե ուզում ենք զարգանալ, այդ ձեռքբերումները ճիշտ գնահատել եւ այդ արժեքները, որ դրված են, ազատություն, սոլիդարություն, իրավական պետություն, ինքնիշխանություն, մենք կարողանանք ինքներս կրել եւ մեր գործնեության մեջ դա վերարտադրել։ Եթե ոչ, մենք վերարտադրում ենք հին խեմաները, այսինքն մենք լինում ենք ինքներս, հա, ավտորիտար, մեկը մյուսին ոտի տակ խփող, մեկը մյուսին հայհոյող, քուֆուր տվող, այս բաները քաղաքացիականության չի համապատասխանում։ Շատ լավ, շնորհակալ եմ, ցավոք սրտի շատ ժամանակ չունենք ավելի մանրամասնելու այս թեմաները։ Իմ զրուցակիցը Արմինե Առաքելյանն էր, մարդու իրավունքների եւ ժողովրդավարության ինստիտուտի հիմնադիրը։